Ես ավանիչին էլ միշտ սպասում եմ։ Ապա դուք չարտարացվեցիք, բայց սա բաժիկը ունի դուակյալը։ Եկեք ես խոսենք։ Վճիրը չկա դեռ, վճիրը կլինի մեր ձեռքում։ Մենք վճիրը կծառոթանանք, դրանից հետո կանանք պաշտոնական հայտարարություն։ Սրափակիչ մաս ամեն դեպքում ձեզ մեղավոր ճանաչեց դատանը, պարոն Գասպարյան։ Դատան նրա համար է, որ մեկին մեղավոր ճանաչի, մեկին մեղավոր չէ ճանաչի։ Շնորհակալություն եմ այդ կապակցությանը։ Ձեր դիքոշումը ո՞ն է, բողոքարկելու եք։ Նոր ասեցի, ես պատասխանեցի արդեն, որ կծանոթանանք, ոչ չկա, կծանոթանանք եւ կլուծենք ընթացքով հայտարարություն։ Ձեր սպասելի էր նման որոշում։ Ես միշտ ամեն ինչ սպասում։ Պարոն Գասպարյան, բացի այն, որ ձեզ քրեական հանցանքների մասով մեղավոր ճանաչեցին, նաեւ ապօրինի գույքի մասով կոռուպցիոն որոշակի դրվագներով ու նաեւ գումար բռնականձելու վերաբերյալ որոշում կայացրեց, սրա մասով ինչ կասեք։ 200,000 դրամ։ Չէ, 21 միլիոնի մասին խոսքը։ Վաղարժամություն։ Բայց դուք համաձայնություն տվել էիք վաղեմության, պարոն Կոչյան։ Ես ոչ մեկին ոչ մի համաձայնություն չեմ տվել։ Վճիրը չկա, թուղթը պետք է լինի ձեռքես, մենք իրավաբանենք։ Մի հատ պետք է կարդանք, մի հատ հլը հասկանանք, դրանից հետո իհարկե մենք ընթացակարգով գնանք։ Պարոն Գասպարյան, ամեն դեպքում տեսեք դատանը, դուք նշում եք, որ անմեղություն է, թե որ դատանը հաստատի ձեր անմեղությունը, ամեն դեպքում դուք ասում եք, վճիրը չկա, բայց հրապարակվեց որոշ մաս, որ դες մեղավորա ճանաչում պաշտոնական միաձուլությունների չարաշահման եւ այլ հոդվածներով այդ մասով, այսինքն դուք գնալու եք միջև վերջ պահանջելու եք արդարացում։ Ահա հոգիս, դասը դեն բանն եմ ասում ես, որ վճիրը կլինի մեր ձեռքում, մենք կծանոթանանք, հիմա ոթից խոսալա լինում էլ, կծանոթանանք, կստայնեմ մենք լուծումը կտանք իհարկը, ես գնալով արտարացման ճանապարհ։ Ձեզ համար ամեն դեպքում կարևոր է, որ անկախ նրանից դուք պատիժ կգրեք ազատության ձգման մեջ կլինեք թե ոչ, ազատությունից ձերկված կլինեք, կարևոր է, որ նաև հանրության ընկալման մեջ հենց լինի, որ դուք արդար եք։ Ո՞նց ես կարծում, կարևոր չի դա, դա կարծում գլխավորն է, ոչ թե կարևոր։ Պարոն Գասպարյան, ձեր կարծիքով դատարանի վրա ճնշում եղել է։ Եկեք ես կարծիքներ չհայտնեմ, սա օդ խոսակցություն, ազուր խոսակցություն է, ինձ են չի ես ճնշում եղել։ Դե տեսեք, դուք ի սկզբանե հայտարարել եք, որ անմեղ եք։ Ես հիմա էլ եմ հայտարարում եւ շարունակում եմ ասել դրա մասին։ Շնորհավորում եմ այդ փոփոխությունը։ Դրա համար ասում եմ, կծանոթանանք, կորոշենք մեր ընթացքը։ Դուք էս ամենի մեջ քաղաքական հետապնդում ի սկզբանե տեսել եք, պարոն Գասպարյան։ Չէ, ես այդպես բաներ չեմ տեսնում, ասեմ ձեզ, քաղաքական հետապնդում չի եղել, բայց մի քանի արկածախնդիրներ դուր գալու համար իրենց ղեկավարներին փորձել են այն ամենայնիվ դիտի ճարպիկություն անել։ Իդեալս պատած երեք երբ պարոն Գասպարյան Բաղա չեմ ուսը ճանաչում։ Երասեք դեռ շուտ է, երբ կլինի ճիշտ ժամանակ, ասեք դեռ շուտ է։ Հլը մեր դնակ, հլը մեր Մերլին թաղենք, պրծունենք նորի մանակ։